Ժողովուրդ ջան, ողջույն։ Եկեղեցում այսօրվա միջադեպի հետ կապված մի բան եմ ուզում ասել։ Նիկոլի աչքին ամենտեղ երևում են հանրապետականները ու ճիշտ են անում։ Բայց քեզ, Նիկոլ, իրականում ատում է ողջ հայ ժողովուրդը։ Եվ ես ուրախ եմ, որ դու իմ կուսակցությանը նույնականացնում ես ողջ ժողովրդի հետ, որովհետև այո, հանրապետականը ժողովրդինն է, իսկ ժողովուրդը քեզ ատում է։ Չնայած այսօրվա խորհուրդը Ծաղկազարդի ենթադրում է համերաշխություն և ներողամտություն, բայց կարող են ներել միայն այն մարդկանց, ովքեր հայցում են այդ ներողամտությունը, ովքեր ընդունել են իրենց մեղքը, ովքեր զղջացել են իրենց արարքի համար։ Իսկ դու շարունակական մեղսագործ ես, իր մեղքերի մեջ թաղված մարդ, իր մեղքերից հաճույք, կայֆ ստացող մարդ։ Դրա համար դու ներողամտության արժանի չես, առնվազն այնքան ժամանակ, մինչև ծնկաչոք չխնդրես ներողություն ողջ հայ ժողովրդից։ Իսկ մինչ այդ քեզ հետապնդելու են և հանրապետականների ստվերները, և քո պատճառով զոհված տղերքի հոգիները, և տնավեր եղած մարդկանց անեծքները, քեզ հետապնդելու է ողջ հայ ժողովուրդը։ Եվ այդ հետապնդումները միայն ֆիզիկական չեն, նախ և առաջ հոգեկան են։ Դրա համար են քո աչքին ամենտեղ երևում հանրապետականները։ Չէ, հանրապետականները ժողովրդի մաս են, այն ժողովրդի, որ ատում է քեզ ու ունի դրա հիմքերը, Նիկոլ։